Խավարեր, լույսը գբաքսեր երկինքի վրա, աստղեր չգային, լուսինը իր լույսը գխնայեր, մտան բարդես, հոգնածեին, ցիտենիների դագը քրվեցին փոլորը, չէին ուզեր խոսիլ, չէին ուզեր լսել, հոգնածեին կյանքեն, մեզի պես. Ուզեին քնանալ, անանուրջ քունի անուրջ թևերուն մեջ հանցնվիլ, և մորնալ ամեն ինչի, և վաղը մորնալ, վաղվան թաժանությունները մորնալ, բայց վաղը բիդիկար, և արդեն սկսած էր, քեշ պաներ, վատ պաներ բիդը բադահեր այդ գիշեր, մտածել անգամ չէին ուզեր. Սակայն դեր Հիսուս գիտեր ուրիշ ճամփա մը դժվար բախը դիմակրավելու, արթուն գացեք սավ աղոթեցեք, որպեսզի փորձության մեջ չինակ, և ինքը մի քիչ հեռու քաշվեցավ, և իր աղոթ գրավ, քրդինքը արյան գաթիլներու պես քեդինը գչրեր, հեռուեն եթե դիտեիք, կգարձեիք, որ կդարաբեր, բայց իր դարաբանքը դարբեր էր, և ինքը աղոթեց, ով հայր սավ, ով հայր, եթե կարելի է, այս բաժակը ինձ մե հերանա, բայց ոչ թե իմ, այլ կուգամքդ կդարվի. Դեր Հիսուս բախմը գեցավ, ցայնը լսել ուզեց իր հոր, բայց հայրը սավ ոչ, բիդի գրես, բիդի խմես այս բաժակը ցմուրուր, որովհետև քեզ մեզատ ուրիշը չի գրնար. Դեր Հիսուս, որ գիտեր աղոթքի զորությունը, և գիտեր, թե մարդը աղոթելով ինչպես գրնար Աստուծո կամքը փոխել, գրգին աղոթեց, սակայն պատասխան չեկավ, հանկարծ հրեշտակ մը երևեցավ, ըստվեր մը, զորացուց, ավետարանը չքրեր, թե հրեշտակը ինչպես զորացուց Տեր Հիսուսը, թերևս վերհիշեցուց իր նպատակը, մենք ամենքս պետք ունենք մեր նպատակը վերհիշելու, բարեկամի մը խոսքի պետք ունենք, որպեսզի մեզի վերստին ցույց տա ճամփան. Թերևս հրեշտակը անորը սավ, ով դեր թուն այս պահուն համար ծնար, քու 33 տարիներու կյանքը ամբողջությունը այս գիշերվան և վաղվան համար պատրաստություն էր, այս է քու ժամդ, այս է քու բաժակդ, քեզ մեզատ ոչ մեկ մարդ կրնա խմել, 30 տարի հույսի որդի լալով աշխատեցար, բադեր հուսեցիր, ամեն մարդ կներ անիկա, մարդիկ ճարդարապետներ փուրքեր հուսեցին, Սողոմոնի դաճարը հուսեցին, թուն անորամար չծնար, 3 տարի քարոզեցար, ամեն մարդ կքարոզե, քու արակյալներդ պիտի քարոզեն, քու արակյալներուդ մեջ մարդիկ միլիոնները թարցի պիտի փերեն, թուն անորամար ալ չծնար, թուն վարդապետություն ուրիր, քեեցիկ խոսքեր ասիր, բայց աշխարհի քրականությունը քեեցիկ խոսքերով լեցուն է, թուն անոր համար չծնար, քրաշքներ կործեցիր, մարգարեներ ալ գրնան կործել, թուն ծնար այս պահուն համար, թերևս այս 2 օրվան համար, պիտի մեռնիս, աշխարհի մեղքը պիտի շագես գրնագդ, և թեպի Գոլգոթա պիտի դանես, պիտի դարաբես, ամբողջ մարդկության անեծքը պիտի իրնա քու վրատ, մահվան բադիշը պիտի գրես, և հետո պիտի մտնես քերեսման, պետք է մտնես քերեսման, որովհետև թուն միայն գրնաս անոր բադերը դաբալել, թուն միայն մարդոց որդիներուն համար խավարեն թեպի լույս թունել թանալ,
Օֆիսուս տունել տունես քիսագը Եւ փոլոր մարդոց ворտիներու հոգիները Պիտի գախես քու եդևդ Եւ պիտի արնես պիտի դանես թեպի երրորդ երկինքը Երկնավոր հոր փնագարաններու մեջ Դեր Հիսուս զորացավ ոտքի ելավ Վեր հիշեց իր նպատակը Իր քլուխը տեկեց թեպի Գողգոթա Պիտի քալեր մահվան Մահը պիտի վախնար իր մեն Խաղաղեցավ Այնպես որ ժպտելով թիմավորեց Թավաճան ուտան Իր համբույրին համբույրով փոխանակեց Հարյուրավոր զինվոր կքալեր իր վրա Ինքը քալեց անոնց վրա Սավ ես եմ Սիրելի ավադացյալ եղբայրներ եւ քույրեր Այս խավարը մի քանի վայրկյան հետո պիտի լուսավորվի Գոչակը պիտի թարցնենք Եվ լամպուշկաներու լույսովը պիտի լուսավորվի Բայց բոլոր խավարները այնքան թույլ չեն լուսավորվի Դքիդության խավարը Անպարոյականության խավարը Չքավորության խավարը Հիվանդության խավարը Փաշանումներու բարակտումներու խավարը Թերևս տուն այդ խավարներուն մեջ ես Եվ չես գիտեր ինչպես պիտի թիմավորես այդ խավարը Մեր դեր այս գիշեր ճամփան ցույց կտա մեզի Քու խավարը պետք է վերափոխես Բոլոր դանչանքները, ցավերը, դարաբանքները Դեր Հիսուս փոխեց մեկ փարով Խաչ Քու դարաբանքդ վերածեր խաչին Իմաստ իր անոր մեջը Որովհետև դարաբանքը պիտի անցնի Չկա դարաբանք որ չհանգստանա Չկա գիշեր, որ արավոտով չլուսավորվի, չկա վերք, որ չփուժվի, բայց տուն ինչպես պիտի թիմավորես, մեր հայրերը մեզի ցույց կտան, անոնք մեզ մեզ ավելի հավատացյալ էին, երբ որ բարսիկները, մոնգոլները, արաբները, թուրքերը եկան և քրավեցին մեր երկիրը, ընկճեցին մեր ժողովուրդը, գոտրեցին, թալանեցին, խավարի մատնեցին մեր աշխարը, ուրիշ բամը չէին գրնարուներ, սպասեցին, որ փոթորի գանցնի, բայց իրենք խաչքար գերդեցին, խաչքար փորեցին ժայրերու վրա, և մեզի թողուցին հայու փրկության հույսը, թե ինչպես պետք է մենք թիմակրավենք խավարը, որովհետև այդ խաչքարերուն մեջ իրենք միացուլեցին դարաբանքը և փրկությունը, խավարը և փառքը, մահը և կյանքը, և միայն այսպես իրենք հույսով սպասեցին, համբերեցին, գերդեցին և բոլորը անցան։ Թունալ գրնաց նույնը ուներ, քու դարաբանքը լուծելու համար խաչքար մը վերցուր, խաչքարի նկար մը նայե անոր, եթե կարող ես տաղանդ ունիս, խաչքար մը կծե, դուխուր խաչ մը կրե, մահվան քորձի կլլա, փուշերը կծե, արյան գաթիլները կծե հոն, քեղարթի սրությունը տիր, մեխերու հետքերը տիր հոն, եւ հետո քից մը քաշե, խաչին դագեն, այդ քիցը ընցյուղի ջյուղլա, Դերևլա, գոգոնլա, փոփոչլա, բդուլա, նուր, խաղող, հարության լույսը կծե անոր վրա, և դագը զետեղը հավերժության նշանը, և հետո դնգե քու դարաբանքիդ մեջ, և այսպես դիտե։ Որովհետև դարաբանքը առանցին չգրվիր, ցավերգամ, որ մարդը չգրնար գրել առանցին, աստված հոն է, աստված չէ մորցած, Աստված նույնպես կտեսնե խավարը, ինչպես լույսը։ Բահը գհրավիրեմ ես աղոտքի, եկեք աղոթենք, ով դեր Հիսուս, դես մեր փոլոր խավարները, մեր մութ անգյունները, մեր մեղքերը,
Եվ սորվեցուր մեզի, ինչպես թիմակրավել այդ բոլորը, քու աստվածային լույսուտ ուղարկե մեզի, որովհետև մենք շատ մեղ կգործենք, մեր դարաբանքները մեր ցերքերով կհյուսենք, և հետո գուզենք, որ թուն քաս և հրաշքով բուժես ամեն ինչ։ Համբերություն սորվեցուր մեզի, քու քայլերդ հետևելու քաղնիքը սորվեցուր մեզի։ Ով Տեր Իսուս, վաղ քու խաչելությունդ է, վաղ փախտորոշ օրն է նաև Հայաստանի համար, մեր ամբողջ ազգի համար։ Թող խաչիդս Տվերը տարածվի ամբողջ Հայաստան, երկինքի ողորմության թուրները թող բացվին, սեր դեղա, խեղեղներ կան, եղբայրության, սիրո, ներուամդության, և մեր երկիրը թրախ թող դառնա, ով Տեր Իսուս, քու հոգիովդ, քու արյունիդ զորությամբ կնքե մեր երկիրը, որպեսզի մեր հայրերու հույսը գադարվի, որովհետև անոնք կուսացին քեզի խաչքարներուն մեջ, և մենք այսօր մեր հույսը քեզի կգաբենք, հույսը երբեք չամիջցներ գսե քու խոսքդ, և մենք քեզի կհուսանք, քու հոգիդ թող շրջի այս գիշեր բոլորի վանդանոցներու մեջ, աղքատուներու մեջ, քեզի ցերքերը բացած բոլոր քու ծարաները դես, և այս գիշերվան օրհնությամբ օրհնե այդ բոլորը։ Ով Տեր, ով երկնավոր Հայր, կխնդրենք քեզ մե, առաջին խոսքը տսե, գրգին մեզի առաջին խոսքը տսե, եղիցի լույս, եղիցի լույս, եղիցի լույս, ամեն։